Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ հանդիպում ունեցավ Լոռումարզի հոգենի արթաբանական դիսպանսերում, որտեղ աշխատակիցներին հյուրերը ներկայացրեցին նախընտրական ծրագրերն ու անելիքները։ Լոռումարզի հոգենի արթաբանական դիսպանսերից հետո Մամիկոն Ասլանյանը եղավ Հայաստանի ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Կոնֆերանս դահլիճում ծավալվեց ակտիվ հարցուպատասխան թեկնածուի, համալսարանի ուսանողների և մանկավարժական կոլեկտիվի, ինչպես նաև թաղամասի բնակիչների միջև։ Մամիկոն Ասլանյանը նախ ներկայացրեց այն առաջնահերթությունները, որոնց լուծմանն առաջինն են հետամուտ լինելու ընտրվելու դեպքում՝ ենթակառուցվածքների զարգացում, զբոսաշրջության ոլորտի առաջընթաց, աշխատատեղերի ստեղծում և այլն։ Սրանք այն խոստումներ են, որոնց իրականացման համար արդեն իսկ պարարթող են ստեղծել։ Զարգացման մնացած բոլոր ուղությունները ևս ուշադրության կենտրոնում են լինելու։ Մամիկոն Ասլանյանը ինձ վրա թողել է շատ լավ տպավորություն որպես անձնավորության, ինձ թվում է ինքը կլինի լավ քաղաքապետ և մեր բոլոր ինչ որ մենք ունենք իր մասին սպասելիքներ բոլորը կարող է իրականացնել։ Լավ տպավորություն թողեց ինքը ընդհանրապես, արդեն կյանք ապրած տղամարդա։ Այս հարկի տակ քննարկվեցին բազմաթիվ այլ հարցեր ևս, սկսած ճանապարհների վիճակից մինչև Վանաձորում ապրող թափառաշրջիկ կամ մուրացկանությամբ զբաղվող անձանց թվի նվազեցման ուղղված քայլերի իրականացման անհրաժեշտություն։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ոչ մի կարևորագույն հարց ուշադրությունից դուրս չի մնալու։ Որ մենք մեր խոսքի տերն ենք, իմացեք, որ մենք ամեն ինչ անելու ենք, ես կոնկրետ, չգիտեմ ոնց ասեմ, ամենամեծ համառությամբ ցանկանալու ու կարողանալու եմ հաստատ Վանաձորում փոխելու այդ միջավայրը, Վանաձորի համար ապահովելու նորմալ ներդրումային ֆոն, որպեսզի Վանաձորցին չուզենա Վանաձորից բացակայել, չուզենա ասի, ինչի մենք մնացինք Վանաձորում, գնանք Երևան կամ չգիտեմ որտեղ։ Քարոզարշավը շարունակվեց արդեն Մաշտոցի փողոցում, որտեղ Վանաձորի նոր էջը փոքրիկի ձեռքում է, այդ նոր էջի հեղինակներն էլ եկել են ավելի մոտիկից ծանոթանալու խնդիրներին։ Բոլոր շենքերից հանդիպման եկած բնակիչները Մամիկոն Ասլանյանի հետ մեծ հույսեր են կապում, նրանք նախ պատմեցին իրենց խնդիրների մասին։ Առաջնային ասֆալտապատման հարցն է, լուսավորության խնդիրը ևս առաջնահերթություն է։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ընդրվելու դեպքում ժամանակի մեծ մասը ոչ թե կաբինետում, այլ շինհրապարակում է անցկացնելու, առավել ևս, որ անհրաժեշտ դոնորներ կան, ներդրումներն էլ չեն ուշանա։ Ինչ վերաբերում է գիշերային լուսավորության խնդրին, Մամիկոն Ասլանյանը բնակիչներին տեղեկացրեց, որ օրակարգում է LED տեսակի լուսավորության համակարգի ներդրման հարցը, այս իմաստով լավ լուրերը չեն ուշանա։ $50 միլիոն ներդրում էլ ակնկալվում է ասիական բանկի հետ համագործակցության շրջանակներում, հաջողության հասնելու դեպքում այս թիմով են հետամուտ լինելու Վանաձորի բոլոր ճանապարհների ասֆալտապատման խնդրի լուծմանը։ Բոլոր փողոցները ըստ հրատապության մեր առաջնահերթության ծրագրերի մեջ են, այսօր քաղաքում էլ ավելի անանցանելի փողոցներ կան, որոնց վերանորոգելու ուղղությամբ մենք այժմ էլ աշխատանքներ ենք տանում, իհարկե չտիրապետելով որևէ լծակի, բայց գոնե մեր միջնորդություններով, մեր հետևողական աշխատանքով ուզում ենք հասնել տեսանելի արդյունքի առայժմ։ Իսկ հետո արդեն մեր ծրագրերը կազմելիս ըստ հրատապության, այսինքն ըստ փողոցի անանցանելիության կամ լուսավորության պակասության, նաև մենք կազմենք մեր ապագա պլանները։ Խոսքը վստահ էր, ամեն ինչով վստահ էր ու հավատալի, ամեն ինչ կարգին կլինի, հույսով ենք։ Հասավ ես ձեր պահանջը, անպայման կկատարեմ, շատրը մարդան, թող Աստված իրա կրանն էլ ինքն էլ առողջ լինի, մեզ էլ պաշտպանել է։ Շատ հոյակապ մարդա, միայն իրանց խոսքի տերել են։ Նոտարը, որ աշխատել է, ստիմել է, մոգնել է մարդը, շատ գոհ է իրանը, ինքը որ քաղաքապետն է, երևի ավելի շատ օգնի։ Լավ խոսած, ամեն ինչը նորմալ տեղը տեղին, հնեց որ կարա, էլ ինձ թեմա որ ղեկավարի։ Ես մեծ տպավորություն ունեմ լսված, որ հետ է մեր թեկնածուն, Մամիկոն Ասլանյանը, այսօր երևի թեկնածուներին չեմ կարա ասեմ, ով ոնց է, բայց մենք ընտրել ենք իրան և իր կողքին միշտ կմնանք և մինչև վերջ պետք է պայքարենք, որ ինքն անցնի։ Իր մարդկային վերաբերմունքը, իր կրթությունը, իր ընկերությունը, որ բոլոր մեծի հետ մեծա, փոքր հետ փոքր, մեծատարով էր տղա ինքը, ճանաչավ, ընկերասեր ու իմ կարծիքով ինքը լավ կկառավարի այս քաղաքը։ Իսկապես գլխով ողնաշարով կուսակցություն է, այնպես որ մեր թաղը խելացի բանիմաց թաղի, ինձ թվում է, որ առաջնորդի մտքով։ Հետևում ենք մեր քարոզարշավին, որ ընդհանում է շատ գեղեցիկ, կասեմ շատ հաջողված,
Եվ ինձ համար մեծ պատիվ է ընկերակցել մարդու, որին ես ավերապահորեն վստահում եմ։ Ես չգիտեմ, որ մեր տեխնատուրն այսպիսին է։ Քաղաքապետը պետք է հենց այսպիսին լինի։ Ամեն ինչով։ Մամիկոն Ասլանյանի հաջորդ կանգառը բազում թաղամասում էր Սուխումի փողոցում, եւս բնակիչները նախ եւ առաջ եկել էին իրենց խնդիրների մասին պատմելու։ Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հաղթանակին հավատում են, եկել են իրենց խնդիրների մասին պատմեն, որ հետո էլ լուծումներ պահանջեն։ Սուխումի փողոցում բնակիչներին անհանգստացնում է խաղահրապարակի բացակայությունը, ճանապարհների անբարեկարգ վիճակը այստեղ եւս օրակարգային է, աշխատատեղերի ստեղծման հարցն էլ բնակիչներին մտահոգում է ամենաշատը։ Այս ամենի հետ որախ պահանջությունը ժամանակին իրականացվի, թափառող շներ էլ չլինեն, Սուխումի փողոցում երջանիկ կապրեն, կես կատակ, կես լուրջ, ասում են բնակիչները։ Մամիկոն Ասլանյանը կիրթ քաղաքավարի, կուլտուրական, պետական աշխատող է, երբեք աչք չի ունեցել պաշտոնի վրա, իր աշխատանքի ինքը շատ գերազանց է կատարում, մակարդակով քաղաքացիների հետ շատ քաղաքավարի, կուլտուրական անդունը, անձ որպես, շատ ընտիր անձնավորություն է, ինքը որպես կիրթ անձնավորություն ընդունակ է, մեծ փոփոխություններ կատարելու քաղաքի համար։ Երիտասարդ կադր է ու արժանին ոնց որ միայն ինքն է, գրագետ, շատ լավ խոսում է, հույս ունենք, որ շատ լավ կլինի։ Քարոզարշավի հերթական օրը նորից ավարտվում է վստահության մթնոլորտում, այս ամենը առաջին հերթին պարտավորեցնում է։ Վանաձորը ունի հրաշք ժողովուրդ, որ ես այդ ժողովրդին սիրում եմ, ու ես պարտավորություն եմ իմ մեջ վերցնում, որ երբեք այդ ժողովրդին հուսախապ չանեմ, որովհետև ես ինձ գոնե չեմ հարգի, եթե հուսախապանեմ։